Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Պայքարել, պայքարել այնքան, մինչև որ մեզ մոտ կստացվի։ Պայքարից, այս կյանքի իրավունքից, որևէ մեկը չի կարող հրաժարվել։ Չէ, դա այնպես չէ, որ այս ազգը տենց բանա, բա այս էս տղան էլ ա, չես մարդն էլ ա, չէ։ Այո, հայ։ Այդպես չի, չէ, որ ասում չի ծնել, չէ, բա ամենը կար, չէ։ Բա այս ավելի նահատակված մարդ ու ամենից։ Մարդը ասեք ինչերի ասած, միջև էս գնաց, ինչի մասին ա խոսքը։ Չէ, էսենա էս ազգը համ կոմիտաս ա ծնում, համ խաչատուրված ծնում, համ շալանձնավորած ծնում, համ շմայս ու գրզո ու չգիտեմ ինչ ա ծնում, բայց դե մենակ մեր ազգը չի, ուղղակի սա համակարգերը նպաստել են դրան, անժվաճան աստղիր է, վայ, ազդել ա վրեքը, վայ մամաճան, ինչ է, նազին իմա, վայ, ազամերը, ես ներողություն եմ խնդրվում նազին իմտի անդրադառնամ, ինչի մերակ նազին, ռազմիկն էլ անան խոսել, ռազմիկ անանը, որ արցախցի ա, նոր սկսել ա խոսել, մեկ օրյա համահայկական, ինչ հացադուլ ասեն ազոն, ասում եմ, ադրբեջանցիները անցագետ են դնում, մենք հաթադուլ ենք կանում, բրավո, համահայկական խաղերի ժամանակ տրիբունաներն ենք լքում, էդ ինչ հերոսական քայլ էր, ժողովուրդ ջան, թուրքերը առևանգում են, մեր երեխեքին մորթում են, մենք ընդամենը համահայկական հացադուլ, Քիչ ենք նիհարեք հայքայվել, հիմա այդ չգիտեմ, որը մի անգամ ացենք ուտում, այդ են չուտենք, հայ ավազեն եմ, եթե արդում կտա, բայց արդում չի տարում, արդում չի տարում, հետների ծունգան, գիտեմ իչ, բայց հիմա բաներն էլ են, մեր մտավորականներն էլ խոսում են արդեն, մտավորականները, մտավորականները, իրանք մտավորական չեն։ Բոլոր դեպքերում խոսում են, երեք Մասուրյանն է խոսել, Արցախի… Այ քեզ հրաշք, մեր հրաշք, ինչպես ասում են, այդ ո՞նց է այդպես բան։ Լավ, բայց եկեք չծաղրենք, եթե իրանց մոտ ինչ-որ մի բան փոխվել ա, եթե իրանք վերջապես հասկացել են, որ իրանք խայտառակ պահվածք են դրսևորել, Եվ եթե վերջապես հասկացել են, որ եթե այս օրհասական պահին չկանգնեն իրենց ժողովրդի կողքը, ապա երբ և ով կլինեն իրենք, ապա եկեք այնուամենայնիվ չծաղրենք, ասենք էլի լավ ա, հիմա երկար չէ, էլի լավ, լավ, լավ ա, էլի լավ ա, որ վերջապես մարդիկ իրենց թմբիրից հարթնացել են։ Այո, բայց մեր պահանջը քաղաքական գործիչներից է, քաղաքական ուժերից է, դուք ցես խայտառակ եք պահում։ Այո, կերներ, խայտ, տարվա։ Որտեղ բոլորը կառավարվում են նույն կենտրոնից։ Արեմծյան սպասարկուներ լինելով այդ կենտրոնից են կառավարվում մեծ մասը։ Ես ասեմ, հատուկ է։ Նազոյին ինչ ասեմ, Նազոն, այն իմ օդը։ Դե Պլեանի բանը չի դա։ Դու պատկերացնում ես դառնում ես ինչ-որ ինքը դեն։ Պատկերացնում ես, լեմյալ շարավիղը նայ գենը։ Նայ, գենը շատ կարևոր բան անժել ախրդա, հզդորագույն բան։ Արդեն ես անհարմար զգացի, որ շատ կենտրոնացենք է տանձ մաշնորակ։ Չէ, բայց մենք չենք կենտրոնանում իրանց վրա, ուղղակի իրասմա ասում ենք դեմքներին, թող ժողովրդը իր բոլոր հերոսներին դեմքով ճանաչել է վերջապես, այո։ Հերոսներին շնորհակալություն, մնացեք մեզ հետ, հիչանց մենք նորից կլինենք ուղիղ եթերում։